Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի անդամ Գագիկ Գևորգյանի ուղերձը։ Սիրելի կապանցիներ, իմ եւ հայ հեղափոխական դաշնակցության անունից սրտան շնորհավորում եմ բոլորիդ գալիք տարին։ Ցանկանում եմ, որ այն ձեզ համար դառնա երջանկության, հաջողությունների եւ ուրախությունների տարի։ Թող որ բոլոր դառնությունները մնան անցյալում, իսկ ապագան լինի լուսավոր, բարեկեցիկ եւ բարեբեր։ Բոլորիդ օջախներին մաղթում եմ խինդ, ծիծաղ եւ լիություն։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։ Տարին հատկապես լավ է դիվանագիտական աշխատանքներով զբաղվողների համար, խոսքը վերաբերում է նաև հոգևորականներին։ Իդեպ հայրապետական կոնդակով Վայոց ձորի մարզի եկեղեցական համայնքները առանձնացվել են Սյունյատ թևի կազմից, իսկ թեմի առաջնորդական տեղապահ է նշանակվել Դերզավեն Աբեղայազիչյանը։ Խանհոր և որդվո և հոգուն սրբո ամեն, սիրելի և բարեպաշտ իմ սյունեցիներ, կրկին և վերստին ամանոր է, ամանոր է թե աղքատի և թե հարուստի, թե մեղավորի և թե արդարի համար, քանզի աստված սեր է, ինչպես ասում է մեր սուրբ գիրքը, և այդ սիրո արդյունքը եղավ, որ հավասարապես մենք բոլորս ստացանք իբրև ընծա այս տարեմուտի զգացումները և ինքնին տարեմուտը։ Թող լինի ցերեկ, թող լինի գիշեր, թող լույս լինի, այս խոսքերն են ողողված ծննդոցի առաջին գլխի մեջ, աստվածաշնչի առաջին գլխում, որտեղ ներկայացվում է գիշեր ու ցերեկ հասկացողություններ, հասկացությունները, ներողություն, և որտեղից որ սկսվում է հաշվել օրերը, ամիսները, շաբաթները և վերջում տարին։ Տարեմուտին բնականաբար և վստահաբար ցանկացածս ետ ենք նայում, նայելով ետ նայում ենք դեպի առաջ։ Ֆրանսացի փիլիսոփան ճիշտ այս նոր տարվա համար գեղեցիկ խոսքեր է ասում. Ես սիրում եմ երեկը, ուրախ եմ այսօրով և չեմ վախենում վաղվանից։ Երեկը մենք բոլորը սիրում ենք, քանզի աստված մի արած է, եթե տխրություն է, այն արդեն անցել է։ Եվ եթե ուրախություն էր երեկը, այդ ուրախությունը մեզ ոգեշնչում է։ Եվ այսօրը սիրում ենք, քանզի տարեմուտ է, փակվում է անցյալ տարին, ընթացիկ տարին, և բացվում է նոր, նորոգ տարի, լի հույսերով, լի ապրումներով, լի ուրախությամբ։ Եվ չենք վախում վաղվանից, քանզի մեր երեկվա փորձառությունը, այսօրվա ուրախությունը, երջանկությունը, հավատն ու սերն առաստված, մեզ չի թողում, որ երբ մտենք, թերահավատորեն նայենք ապագային, քանզի ասում է Սաղմոսագիրքը, աստված իմեջ սոցա և սոքա մի սասանես ձեն, օգնեսե սոցա աստված, իվաղորդեն է մինչեն վաղորդային։ Աստված սրանց մեջ թող լինի և թող աստված օգնի նրանց առավոտից մինչև մյուս առավոտ։ Այս խոսքերով, աղոտքով և բարեմաղթանքներով լցված կուզեմ շնորհավորել յուրաքանչյուր Սյունեցուն, Սյունիքի սահմաններից ներս կամ դուրս, յուրաքանչյուր հայորդու, ովքեր այսօր, այս պահին իր ընտանիքի կողքին չէ, ովքեր ծառայության մեջ են, ովքեր որևիցե խնդրի մեջ են, թող աստված համբերություն տա, ովքեր հիվանդանոցում են, թող աստված կրկնակի բարի հայացքով նայի նրանց, որպեսզի այս գալիք տարին երբևէ չտեսնեն հիվանդություն։ Սիրելիներ, բացվող 2011 թվականը թող բարի լինի բոլորիս համար, աղոտքով այր երկնային Տերը պիտի մաղթեմ, որպիսի Սուրբ Ծննդյան այս շունչը արդեն հայտնի է, և այդ Սուրբ Հոգու ներշնչանքի, Սուրբ Ծննդյան այս իրադարձությունների ներքո պիտի աղոթեմ, որ մանուկ փրկիչը միշտ պաշտպան և պահապան լինի Սյունյաց երկրին, խաղաղ պահելով մեր երկինքը, անդոր անելով
մեր անդաստանները, մեր եկեղեցական կյանքից ներս, պետական կյանքից ներս և ցանկացած ասպարեզից ներս։ Թող Աստված օրհնի յուրաքանչյուրիս և բացվող նոր տարին դարձնի ուրախության, երջանկության, հավատող գործերի և ձեռքբերումների տարի։ Այն բացերը, ինչ որ թողեցինք 2010-ին, թող չկրկնվեն այլևս և հարակի և բազմակի անգամ այդ բաց թողումները լեցվեն մեր նոր ձեռքբերումներով։ Շնորհավոր ամանորդ։